42-ամյա կնոջը սպանողը կալանավորվեց, մի քանի կտոր ոսկին ու առանձնակի դաժանության սպանությունը։ Քիչ առաջ Քննչական կոմիտեից հայտնեցին, որ դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հանրային քրեական հետապնդում է հարուցվել մեկ անձի նկատմամբ՝ Քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի երկրորդ մասի 6-րդ և 10-րդ կետերով՝ սպանությունը, առանձնակի դաժանությամբ շահադիտական դրդումներով և 252-րդ հոդվածի առաջին մասով՝ ավազակություն։ Տղամարդը կալանավորված է։ Արմնոր լրատվականի տեղեկությունների համաձայն՝ 42-ամյա կնոջը դանակի մի քանի հարվածներով սպանողին հայտնաբերել էին Մեծամորում։ Ավելին, 42-ամյա Արմինե Մկրտումյանին սպանելուց հետո ենթադրյալ մարդասպանը, նրա վզնոցն ու ականջօղները գողացել և տարել էր գրավադրել Էջմիածին քաղաքում։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն՝ իրավապահների աշխատանքի արդյունքում հայտնաբերվել է նաև զարդերը։ Հիշեցնենք, որ Արմինե Մկրտումյանը անհետ կորած էր, ավելի ուշ նրան գտան սպանված, ենթադրյալ մարդասպանը տաքսու վարորդ է, ըստ նախնական տվյալների՝ կնոջը առանձնակի դաժանությամբ սպանել էին նրա ոսկյա զարդերը գողանալու նպատակով։ Դեպքին անդրադարձել էր նաև Շամշան.com-ը, հայտնելով, որ Արմավիրի մարզից քաղաքներից մեկում հայտնաբերվել ու ոստիկանության Վաղարշապատի բաժին է տեղափոխվել Արմավիրի մարզի բնակիչ 35-ամյա Երվանդ Ա-ն։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով՝ վերջինս փաստերի ճնշման տակ ինքնախոստովանական ցուցմունք է տվել, որ ինքն է սպանել Արմինե Ա-ին, երբ իր կողմից վարած Ռենալտ մակնիշի ավտոմեքենայով իր զոհին որպես պատվիրատու տեղափոխելիս է եղել։ Դեպքի փաստով Վաղարշապատի քննչական բաժնում սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։